շատ, ուրախությունով։ Մեկը 10 հազար եղնի։ Ինչ ես անելու։ Հա։ Անում եմ, ոչ չեն անում։ Դաշտը կարտոշկա վաքելուց բանը, աթարը վառում են, կարտոշկեն դստնեմ վեդրոյի մեջ ու տենց թարսը։ Ինքը գոլորշում է։ Հե՞։ Հա, լավ, երեխեն քանի աղջիկ է քետ ընկավ խաղարավ։ Հա, միանգամից է, առանց խամություն քաշելու։ Հա։ Պատեղի չեք փոր, եթե ինչ պտի անեք։ Հա։ Բայց էլ քան կարտոշկ են հերիք, հա։ Շատ լավ է։ Հա, ոսկի ցանենք, հող ցանենք, որ դուս գա հող փող։ Հող ինքանը վա, իրա գործը անում է, ոսկե գործությունը։ Այո։ Բայց մեր մոտ ընդհանրապես չեն ջրը, մանդրև ենքան շատ ա գալի, որ հա։ Անենց սևացած միսեր, ուզեցի բերեմ, հետո ասի պետի ուտելու չլնի։ Բան դանսկո երբ գնա։ Վաղը։ Բարի առավոտ սիրելիներս, մեզ հիանալի օր է մաղթում, մեր մոտ առավոտ շուտ է, արդեն իսկ արևային եղանակ է, նաև տրամադրող է։ 2-3 օր անձրև էր եւ կրկին 2 օր արև եւ կրկին դիմավորում ենք անձրևին։ Երեխաները արդեն արթնացել են, հաց են կերել իրանց համար խաղեն անում եւ ես պետք է մաքրեմ զգեստապահարանի հալիները, Արսենն ինձ պարապ չի թողնում։ Տեսեք այստեղ ինչ չարաճճություն է անում, չի թողնում նորմալ գործ անեմ, ինքն է ուզում անի։ Նայեք։ Ես ամեն օր մաքրում եմ, իրանք ամեն օր էսպես ձեռք են տալիս եւ հետքերը մնում է, որը սիրուն չէ սենյակում, պետք է ամեն օր սենյակը մաքուր լինի եւ պսպղուն։ Արսենին ուղարկեցի երիկի հետ խաղանի, իսկ ես արագ արագ մաքրեմ հալիները եւ միանամ ձեզ աղջիկներս։ Ինչպես տեսակ, չարաճճի Արսենը վերադարձավ եւ չի թողնում ես նորմալ իմ գործը անեմ։ Տեսեք, տեսեք։ Ինքն էլ ասում մամայի հետ մաքրություն անի։ Անպայման, որտեղ ես գործ արեցի, ինքը պետք է պարտադիր իմ կողք կլինի, 2 րոպե ինձանից հեռու չի գնում։ Նայեք, ուզում է ինքն է գործ անի, չի կարողանում։ Խնդրեմ սիրելիներս, ամեն ինչ մաքուր է, փայլուն է, ես կարող եմ անցնել հանգիստ իմ գործերին։ Նայեք, մեր մոտ ինչ լավ եղանակ, արևա մի քիչ քամի է, արդեն լվացքը չորացել, առավոտ շուտ է փրել։ Նա տեսեք ոնց է բարձրանում բուջուրը։ Գնանք լվացվենք, Արսենը քնի, հա։ Հա, գնում ենք տուն։ Գնանք Արսենը քնի, Արսենը բաբաշանի։ Հա, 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 ուր ես գնում բատեն, ծարի։ Բայքները արդեն դուրս են եկել, վարդերը բողբոջել են, տեսեք։ Այս մեկը կարծեմ Գյորգինայա, հա, այս, այս թուփը, ինձ թվում է Գյորգինայա։ Արդեն այս ծաղիկների անուններն էլ մոռացել, ծուլպանները գիտեմ, մեկը վարդերը։ Այստեղ մեկը կար մեխակ եկ, ասում Աննա ջան, մեխակա, երևի այս սրանք են, հա, մեխակա։ Աննա ջան, մեխակա, այտենց հիշեցի, որ մեխակա։ Այնքան չեմ ես այս ծաղիկներով զբաղվի, անունները մոռացել եմ։ Ինչ սիրունա։ Ծառները արդեն բողբոջել են, ծաղկել են։ Հայկական ծիրանի ծառունի ա 20-ը։
Երեք կարտոֆիլ էին ցանում, նկարահանել եմ, ձեզ ցույց կտամ։ Մտե չի կարելի գնալ, մտե չի կարելի։ Տեսեք, Գյորգին արա։ Վայ, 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 չի կարելի։ Գյորգինաները ամենասիրուն, ամենաճոխ ծաղկներն են։ Տեսեք։ Այն ծաղիկը արդեն բացվել է դեղին։ Իրանց անունը չգիտեմ ինչ, ծրուպաններն է բացվում, նայք։ Մտե տոպ կա բալես, ես կապույտ ծաղիկները։ Գնացինք, գնացինք։ Ծաննա ջան, քեզ իմ հետևորդները բարևում էին։ Ես ինչ ես արել։ Հա, ես ցանը մեզ։ Ես կարմիր կարող հա, թե ինչը։ Հա, որ մկները չուտ են, հա։ Բայց հետո որ սա ցան է սաճի, վնասակար չի դեղած։ Հա, ես չգիտեմ, որ գյուղ կամ արդեն տեղափոխեմ, կիմանամ։ Թթված էր արել։ Ես ինչա։ Ադիպուդի է դես ցանելուն, մեղր, սենց մեղրը սենց ծախում են։ Չէ, դեր, մարա ացի ստրասերը մը վերցնեն են ընգելուս, մի է ճունամ, ձուլը գրեց, նա, ձեծյամ, միայցա։ Հա, մալայցիեց, տոմատ, ես տոմատն ես մենակ, ես Ստավրապոլի շրջանում է, ինձ ով գրեմ, ասմանաճան, ես տոմատիս չկա։ Պիտյորկա, մագնիտ։ Հա, մեր մոտ 32-ս է։ Հետաքրքիրն է, որ բան չեն վերցնե։ Էսի, էսի, սրա, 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 իմ հալ ռուբլի գնում։ Այո, Աստված ջան։ Ոչ վարա, կարող է դիտած խաշվի։ Չէ, հա վթանգ է։ Հա, որ կարտոշկա։ Հա վթանգ է։ Շամպինյոն։ Հա, ես հա վերը թանգ է սրանք։ Հա, ինտուները ռուբլի գնում է։ Հա, հա դեմ ես իգեսի կիլո կերնի։ 90-ից, հա։ Ահա Գյորգինա զանգ, մի հատ խոսամ ու միանա։ Աղջիկները սուրճ եմ դրել, համեցեք սրճենք, դառը շաքարավազով մեկնաբանություններ բաժնում գրեք, ավելացնեմ եւ եթե։ Քանի որ ես ու Աքսանան ինչպես տեսակ զրուց էինք անում, Աքսանան նոր երեկի անպայման պետք է սուրճ խմենք, հիմա սուրճը պատրաստ է, սուրճը խմենք եւ անցնենք առաջ։ Բանի ունի, ասինքեն մեղը լցես, կարող է սա նական սոլյան։ Ես ցանելու, հա։ Դա պշկեթակի արի բալես։ Մենց պոպոկ ա գտել, անկույս։ Գիտեմ անունը, անկույս ա։ Հիմա տանենք, ջարդենք, տեսնի որ չկա, պահում ա։ Ուզում ա հետը Ստավրապոլ տանի։ Այդ տանենք, ջարդենք, տես որ չկա, բալես։ Արսենը վերջապես քնեց, Աքսանան եկավ, սուրճ խմեցինք։ Հիմա ուզում ես շերտավոր խմոր պատրաստի, այն օրվա շերտավոր խմորը։ Արի։ Մամա։ Ջան։ Ոչ արի կկաշտե։ Լայ տենանք նրանք ինչ կա տեղ։ Արի գնանք նայենք։ Դու մաման ջարդի տենանք ինչ կա տեղ։ Մամա։ Ջան։ Ոչ արի կուտ։ Դամ չլավեք չկա, հլա բեր։ Ոտե պտի պոպոկ հեղնին կուս։ Նայ, իմ պոպոկ ա գտել, ուրախացել է։ Պոպոկ կտա։ Նայ, ջարդում ենք։ Նայ։ Ոայ։ Միքն է ներսը։ Կար։ Ահա, լավ է պոպոկ կա, ես է գիտեմ չորացած է։ Մալաջի է, աների, կեր։ Համով ա։ Очень вкусно, да? Ты так не можешь? Может. А. Команс, команс. Все, все, хватит. Он тебе попоке, Жорджан. Мы сейчас там печататься. А я с мамарта, ты с киспет качим, она инча, инчи. Мерса петка. Կամ առողջ լինի, կամ փչացած, մի ճիշտ են ասում։ Մոս որ ծմերուկը չէ։ Դրսից սիրունը կտրում ես ներսը փչացածը։ Ես ընկույզն են, դուրսը գեշն էր, կզճարդին, մեջը սիրուն էր, ներսը սիրուն էր։
Համուղով։ Հմ։ Դա։ Այսա պետք է փախլավա թխենք ունենք։ Ուսնա։ Աղջիկներս, այստեղ Աքսանը խմորն է պատրաստում, շերտավոր խմորը, պատրաստման եղանակը կա իմ ալիքում։ Կթողնեմ մեկնաբանությունների բաժնում, կարող եք անցնել, տեսնել եւ շատ հեշտ է պատրաստվում, շատ մատչելի է, նաեւ շատ համեղ եւ որակով շերտավոր խմոր եք ստանում արդյունքում։ Աղջիկներ, շատ եք հարցնում Աննա ջան, կարաքի որակը ինչ կարաք եք օգտագործում։ Աղջիկներ ջան, 82% անոց ցանկացած կարաք կարող եք օգտագործել, եւ նաեւ ասեց 82% անոց կարող եք նաեւ սպրեյ օգտագործել, Աքսանն այդպես ասեց, ինքը օգտագործում է 82% անոց միայն կարաք, եթե ցածը եղավ, շերտերը այդքան լավ չի ստացվի։ Կարաք պետք է լինի 82% անոց, իսկ օքսուսը 9% անոց։ Այստեղ սիբեխնա պետք է մաքրեմ, այստեղ եփումա հավի սիրտը, հավի պարանոսնա, թոքնա։ Սիրելիներս, այստեղ արդեն պատրաստ է շերտավոր խմորը, 3 անգամ բացել, փակել ենք, տեղափոխել ենք սառնարան 15 րոպեով։ Կարող եք նաև պատրաստի տեղափոխել սառցախցիկ եւ երբ ձեզ հարմար է, հանեք եւ պատրաստեք։ Ինչ հարց եք տվել, այս շերտավոր խմորից ստանում եք 4 գունդ։ Աղջիկներ ջան, այստեղ փախլավա ենք թխում, Աքսանը դե խմորա պատրաստում, այստեղ իմ խմորներն ա պետք է գաթաթխեմ, Արսենը սոսկերին գավ ջան, հայ ջան, մամ մամ գորալով մանա գալի ջանա, ինչ ես ուզում, եկար, մոլոդեց, դե բարձրացի վերև, վերև բարձրացի, 2 րոպե չքնեց, այ Փախլավայի 4-րդ, 5-րդ շերտն է արդեն։ Ուտա տեսնեք պատրաստման եղանակը, հեշտ արագ որակով։ Հո։ Պատրաստ խմորը արդեն կարլիկում շերտավոր, նույն շերտավոր խմորն է։ Շերտերը բացում եք, յուղ եք քսում տնական կամ կարակ։ Հա, հալասնեք, նոր քսեք։ Քսում եք, ավելացնում եք ընկույզը շաքարավազով եւ խնդրեմ սիրուններս, արդեն պատրաստ է, տեղափոխում ենք ջեռոց, սպասում ենք այնքան ժամանակ, որպեսզի լավ թխվի։ Թխվելուց հետո հեռացնում ենք ջեռոցից, ավելացնում ենք մեղրը, տեղափոխում ենք կրկին ջեռոց, 10 րոպե հետո պատրաստում։ Քարաճիկա, հավի մի վիս, չէ՞։ Հա, պարանոց հավի եւ հավի սիրտը։ Սոխարածով համեղ ուտես կանեն։ Այո։ Սոխը ծողջով, բոլբոլ, լիքը։ Ձեթը արդեն չես ավելացել, վարվավ հավեսը թարեն կարկանը։ Տնական հավի մսով քարաճիկ ենք ուտելու, հավի մսով տնական հավի քարաճիկ ենք ուտելու։ Աղջիկներ ջան, համեցեք։ Մաման գնացել էր հարևանի տուն։ Հա, արդեն մեր համեղությունը պատրաստ է։ Ավելացել է տոմատի մածու, կարմիր պերեց եւ սև պերեց։ Նաեւ կանաչի աղ։ Երեխեք ջան, շաքարավազից ստանում ենք շաքարի փոշի։ Խնդրեմ հարգելիներս, մեր համեղ փախլավան արդեն պատրաստ է, պատրաստում է շատ հեշտ, շատ արագ եւ ամենակարևորը շատ համեղ։ Պատրաստեք սիրով եւ գոհացրեք ձեր ընտանիքի անդամներին։ Իսկ այսօրվա վլոգը ուզում եմ այսպես վերջացնել համեղություններով, կհանդիպենք շատ շուտով, միշտ նոր հանդիպում։